Պարոն Մելքոնյան, հիշեցի, չէ՞։ Ես դες հիշեցի։ Ատոր 16-ը գույնան է, փուչիկներ են, Նիկոլ պարտիա։ Կանես մի կիլո, մի գլուխ սեմուշկա կչլտես թապես։ Ատոնք մի Հա, ինչ է ասում։ Սերժ Սարգսյանը, Սերժիկը։ Սերժ Սարգսյանը լավ ասցի, կեսա դրան եք անդրադառնում։ Ասում է, թող իրա որդուն տա, գերիներին վերադարձնի։ Մի հատ էլ որդուս մասին խոսելիս ասում է Աշոտիկը։ Սերժիկ։ Այո։ Սերժիկ։ Դու իմ զինվոր որդուն Աշոտիկ անելու ասելու իրավունք չունես այդ տղա։ Դու Միշիկի հետ ես սփոթում, թե ում հետ ես սփոթում, այ Սերժիկ։ Երկրորդը, քեզ որպես պաշտոնական սուտինյոր երկար տարիների և տրաֆիկինգի մասնագետ, ասում եմ, համաձայն եմ, համաձայն եմ, և Ալիևին էլ պաշտոնապես ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց, պաշտոնապես ասում եմ, որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց։ ԵՒ Սերժիկ, և Քոչարյան, որպես մարդ առնել ծախելու մասնագետներ, ձեզ լիազորում եմ բանակցել այս գործով, մեջը մի քանի հազար դոլար էլ որ աշխատեք, կարծում եմ ձեր լափամանին շատ պատեհ հավելցուկ կլինի։ Ասում եմ, որպես երկար տարիների տրաֆիկինգի մասնագետ, գերիներ ենթադրում եմ, որ այդ բառապաշարն եք օգտագործում, ենթադրում եմ, որ գերիները առնել ծախելու մեծ փորձ ունեք, տալիս եմ որդուց բոլոր գերիների դիմաց, պաշտոնապես հայտարարում եմ Ալիևին, բոլորին, Կարմիր Խաչին և Սերժիկին և Ռոբիկին, ասում եմ, որպես մարդու առևտրի երկար տարիների մասնագետ, երկուսիդ լիազորում եմ պաշտոնապես բանակցել այս թեմայով։ Ասում, հանկարծ չմտածեք, էմոցիոնալ բան եմ ասում, ասում եմ պաշտոնապես, գնացեք բանակցեք այս սուտինյորներ և այ գերիներ առնել ծախելու մասնագետներ, գնացեք և բանակցեք, պաշտոնապես սպասում եմ ձեր պատասխանին։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը գնում է միասնական ընտրական տեղամաս և անվերադարձ պատմության աղբանոցն է նետում Ռոբիկներին, Սերժիկներին, նրանց սպասարկող բոլոր պաշտոնյաներին, պետական կառավարման մարմիններում, տեղական ինքնակառավարման մարմիններում, դպրոցներում, մանկապարտեզներում։ Այո, քաղաքացին պետք է գնա և քվեարկի հօգուտ կադրային ջարդի։ Այո, քաղաքացին պետք է գնա և քվեարկի հօգուտ զանգվածային հրաժարականների և հեռացումների։ Այո, քաղաքացին պետք է գնա և մեզ տված թավշյա մանդատը պետք է փոխարինի պողպատե մանդատով։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ։